Այժմ բարո ողջանակում են Carforcer Simulator-ը ու այսօր մենք ունենք մի քանի փոփոխություն անելու։ Դու կոմենտրում շատ լավ առաջարկներ եք միջելուց գրել, ինչը շատ հաճելի է։ Դե ինչ սկսեցինք այժմ մենք հիմա արդեն մեր օֆիսի դեմն ենք ու ես հլը նայեք ինչ գազան ու սիրուն տեսք ունի մեր օֆիսից ամենասկզբից որ նայեմ ես։ Իրոք շատ բոմբա։ Միջելուց առաջարկներից մեկը որն էր, որ մենք մեր ավտոները մի հատ ճիշտ ոնց որ կերպով դասավորենք, այսինքն ինչ նկատի ունեմ, որ մենք մեր GDM ստիլի ավտոները հանենք երկրորդ հարկ օրինակի համար, իսկ սպորտային մեքենաները իջացնենք առաջարկ, ինչը իրականում լավ միտք է, այսինքն մենք հիմա ինչ ենք անում, ախպեր ջան։ Դրա համար մեզ պետք է որ մեր Supra-ն, Supra-ն նույնպես GDM ստիլի ավտոյա, հանենք երկրորդ հարկ, այսինքն principi GDM stili արժի անել երկրորդ հարկ իրականում, որտեղ ինձ այդ միտքը դուր է գալի։ Այս ամենը մենք մեր լիֆտերով էսա սիրուն հանում ենք երկրորդ հարկ, աղբեր ջան։ Թոյսի ելնի ու մենք միանգամից էլ GDM stili ավտոն ենք, դա Mazda-նա։ Մեր էս Mazda-ն ենք հանում երկրորդ հարկ, իսկ ներքև միջացնում ենք այն ավտոները, որոնք որ սպորտային են, այսինքն դա կլինի Ferrari-ն, դա կլինի Dodge Viper-ը, դա կլինի, չգիտեմ, այս Porsche օրինակ, չէ՞, ինքը արդեն ներքևն է եւ այլն։ Այսինքն մենք վերևը կոնկրետ գրողոտանի դավայի խսկվում ենք Mazda ջան, մենք վերևը կոնկրետ հավաքում ենք այն մեքենաները մեր սեփական կոլեկցիայի, որոնք որ ճապոնական են ու GDM stili չեն, այնակ Toyota Camry մենք բարձա չենք անի։ Աղբյուր ջան, երկրորդը չի ասում, մենք Toyota Camry դժվարել թե արդենք։ Այս բայդրությամբ։ Так, հենց էս լիֆտով էլ հենենք մենք մի անգամից, ակուրատնի։ Իսկ հեսա էս Dodge Viper օրինակ, ասեն դե GTR-ը սպալիում պետք է մնա։ Էս Dodge Viper-ը մենք արդեն կիջացնենք ներքև։ Քելեք էս Mazda-ն մի անգամից բերենք, աղբյուր, ես առաջարկում եմ։ Սիրուն էսա ու կայնացնենք էս մեր Dodge Viper-ը տեղը։ Իսկ Dodge Viper-ը էսա մենք կիջացնենք Mazda-ի տեղը։ Ահա, Dodge ջան հլարի աղբերս դու։ Կակրաս էսա ցոսս վրա անգեր։ Այս առաջարկում եմ։ Արա ձենը դոժի, մարը բր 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 ոնց որ շոտկի վրան 6.5 AMG մոտոր ունի, բայց իրականում հին ամերիկական ավտոների ձենները էր, ասենց գազան վայրենի ձեն։ Դա կայնացնում ենք լիֆտի վրա իրան ու սիրուն իջացնում ենք ներքև։ Դոժ ջան, դու ի՞նչ, մենք հիմա Mazda-ն միջև դոժի իջնում ա։ Արագ ժամանակել չենք, ոնց որ սահացում այդ ամեն ինչի վրա, մենք սիրուն կայնացնում ենք այստը ու արդեն Mazda-ն կմնա ստե։ Միջոց հաջորդ առաջարկը էներ, որ մենք էս մեր թազա գետերը որ կա, էս սիրուն ու գեղեցիկ գազանը պահենք մեզ, որտեղ էսի շոտկի ավելի տասը է։ Իսկ այն մերը, որ մենք ունենք ու այսքան ժամանակ մենք քշում ենք, այդքան աուկցիոնների գնացինք, դες մի 4 անգամ շուրեք ենք այդ ավտոյով ոչ ոք բան, որ արդեն իրականում ոնց որ GTR այդքան է, չէ՞, ուղղակի GT-ն է, հələ որ GT-ն է մնաց այդ GTR-ից։ Այդի վաճառենք։ Բայց դա կա մի հատ բայց։ Հիմա ես ավտոյի համանոր ես ուզում եմ պալվում փոխեմ, որտեղ էսի քանի որ սեփական կոլեկցիա ավտո, մենք էս գազանը կարանք դարձնենք այն համանորը, որը որ մեր էս փայտուցա մեր GTR-ի վրա։ Միշտ զաշա չեմ լիշում, ես մեր GTR-ի վրա ինչ էր։ Այդ եսա կնայենք։ Կայնացնենք այս ստենդի վրա, էս փայտուցամբ, հա, շոտիկի Cyber Time-ը լու շոտիկի սուպս գրողտան է, շոտիկի Supra-ya ու ասենք ինքը գեղեցիկ ավտո այն շշնա շշն ախբեր ջան։ Թոստելի կոնկրետ այն ավտոների կոլեկցիա, որոնք որ ասենք հենց այս ստիլի մեջ են հիմնականում, հա, այսինքն եթե շուտ այնպես լեգենդար ուրիշ ունիկալ ավտո չենք, ապա կբերենք սա։ Так, նույնիսկ Mazda-ը մնում է C class-ը, մնում է, որտեղ ես երկու ավտոր ենք վաճառելու ենք Palibom-ը, այսան քելոր Թոմնասել, ես չիշացնեմ ներքև։ Հիմա մնաց ինչը, մի լոբե, մեզ մնաց հա Dodge Viper-ը մենք բերենք այստեղ կայնացնենք ու GTR-ի համաձայն, հա, մեր GTR-ի համաձայն, հա, մեր GTR-ի համաձայն Armenia, ախպեր ջան, Armenia, հա։ Այսքան մենք Palibom-ը, արես հեսա զադնյով էլ իշացենք արա գրոտանի։ Մենք Palibom-ը մեր ավտոյի այդ գազանը կսարքենք Armenia։ Dodge-ը դե պարզ է, մենք Արցախը, Արցախը թողել ենք, որտեղ մենք էս ավտոն ոչ վաճառելու ենք, ոչ մոն էս ավտոն սիրուն ու գեղեցիկ մնալու է մեր ավտո սրահում։ Միչեմ ենք ուրիշ Dodge Viper չճանենք, ասեմ ենք ուրիշը կծախենք, որտեղ Palibom-ը էս ավտոն ահավոր քիչ են։ Շեսիկո, կարասը կոլեկցիոնի ու շատ հանգանոց ավտո է։ Այսինքն սիրուն բերում ենք կայնացնում ենք։ Հլա մի հատ դեմիս ամուսում բնան մի քիչ ենք առաջ տալի։ Այսինքն սիրուն բերում ենք կայնացնում ենք, ասես ինքը իր համար խելոք վրա։ Так, հիմա ինչ ենք անում։ Մեզ ինչա պետք։ Մեզ պետք է GTR-ը իրականում իջացնել, եթե որ դրա համանները փոխենք, բայց դրա համար մենք եթե վերջում կզբաղվենք, եթե այս պայծուն ոնց որ այդքան կարևոր չի։ Մեզ հիմա պետք է այս ավտոյի վրա ինչ ուրիշ համադրել, որտեղ մենք Արմենիա համադրել ավտոն իհարկե մենք չենք վաճառի։ Դրա համար մենք ինչ ենք անում, աղբյուր ջան, նայեմ ենք թե ով անցած վիդեոյի տակ կոմենտ գրել թե ինչ համադրենք։ Մենք այդ համանները կտնենք այս մեր GTR-ի վրա լեգենդար։ Արա իմջել GTR-ը գույնը լավա։ Ինձ այն սրբիսինը դուր գալի։ Ինքը շատ սիրում է տեսքունի, բայց ես ոտքի ավելի շատ սիրում ոնց որ յարքի գույները, ոչ թե այնս սերեբրիստի ստիլի մեջ։ Բայց հələ որ կթողենք այդ գույնը, հələ որ թողնա այնս։ Так, հələ քելեք լենք մի էս ավտի վրա ինչ համար կա։ Այ, միջերս մենք էս ավտի վրա կանգնած ենք գազան, բայց եկ որ արթարը լինի, դենք հլացած վիդեոյի տակ ովա կոմենտ գա, իրա համաձայն ընտրենք ինչ որ մեկին։ Հենա, օրինակ, ապ վլասելնա գլը հաջորդ սերիամ համաձայն կդես 77X787։ Ախպերս պրոբլեմ չկա, ապջան։ Արես գազան ու մեր լեգենդար ավտոյի համաձայնը ընզնենք 77XX, հա, 777։ Ախպեր ջան, դու Կալիֆորնիա էլ կարանք թողենք սյոցիկի, սիրուննա ռամկի ներևում, ու մենք հիմա էս մեր գետերը տանում ենք, արա բայց այն որ չեմ ուզում մի տեսակ վաճառեմ, արա որտով էսի սյոցիկի սեփական ավտոնա մեր եղեսքի ժամանակ մենք քշել ենք, ու ոթացած մի տեսակ սիրտը չի տալ, վելես գազանին ծախես, բայց պետք է ասենք սյոցիկի ասել, որ մենք միատել ունենք էս գետերից, ես որ գետերը խնդիր չունի, արա հա իմ ձեզ մենք այդ վերևի գետերը պալվում պետք է իջացնենք ներքև, որտով այդ գետերը մեր սեփական էլի ազնական ավտոնա լինելու, այսինքն մեզ պալվում այդ ավտոն պետք է, մենք մեզ արագ ավտոն պետք է, ամենաարագ ավտոն էս այս խայմի
չէ գետերնա հետեւար մենք ինչ ենք անում աղբյուրն ես գետերը մի սիրում հանում ենք վերև որ վաճառենք արա լիֆտը վերևնա գրող ատանի բայց մենք բայց ո՞նց է իջը հա այս կողի լիֆտը վարի չա անտերը կարանք սուցի չստենք հա կարան կարա շատ լավա մենք հիմա սիրուն այսենց ես գետերը դնում ենք լիֆտի վրա Հայսելա միակումս այդ մեր սպիտակտեք ինչ ուստենք սերեբրիսին ավելի ճիշ Հայաջան դուք եմ իմորացեք ապեմատ նատ հենց իմ այչեք լայք է դրեք Կոմենտրում գիեք ձեր համաները ոտե վարձեմ ենք շատ գազան ավտոներ ենք արդնելու ու ձեր համաները դնելու ենք սիրուն ու ունեկալ ավտոների վրա ու նաև ապեմատ Հայաջան բաժանթեք լայք ալեք եմ ուսիցո հարագուսամ ինձ թվում է գետերը կայնացնում եք սեթոյին կֆարա ինքը արդեն վաճառքա ու մենք եսանով իջանք ներքև մենք միջև գետերը իջնում ենք գալիս ենք ստե մի հատ մի նայեմ թե մեզ որ ավտոնիննա պետք վաճառել լայք դուքը դու կոմենտում գրել եք որ մենք արդեն կարանք վաճառենք որտեվ բյուքը նախ տեղ զբաղացնում երկրորդ ինքը այդքան ունիկալ չէ ինքը ուղղակի սիրուն ավտո ու պրինցիպը զրդ համազայն է մենք բյուքը կվաճառենք այսօր որ ծե արդեն ավելոր տեղ ազատվի ու ես ուզում եմ մի հատ փոփոխություն անեմ անկեղծ ասած ես ուզում եմ այստեղ այս ավտոնը որոնք որ այստեղ են կայնում այս մեր օֆիսի դեմը Երկու ասիստենտ ենք, էլ էսենս վրացող, որը ցել 400 ստենդլի կոմպյուտերից առաջ չի արկում, ու ավտոնը էսենս վրան ու սիրուն ավելի հաճելի տես կլինի ինձ թվում է։ Դրա համար մենք հիմա ինչ ենք անում, աղբեր ջան։ 3 hours later։ Այսենս սիրուն, աղբեր ջան, բերեմ ու կայնացնեմ այստեղ ճողում ես։ Հլսնա ինչ գազանություն ալում է աղբեր։ Ոչ արդեն պեսամ գազանություն ալում։ Ու մենք արդեն երբ որ տես լուսամուտ ճարենք, որ ավտոները մսենք ոչ դռնից կամ ասենք դե ամենակամ կանդելուց այլ այստեղից, մեզ ավտոները ընդհանրապես չեն խանգարի արդեն երբեք ճոգում եք։ Ու նսոր սաղ իզելական ալում։ Հա, մեր գետերը պալվում է սալոնի ներսում շիլնելու, մենք էս գետերը հիմա հանում ենք ցույց, որտեվ էսի դառնում է այս փայլուսան մեր սեփական անձնական օգտագործման վայրենի ավտոմեքենան, ճիշտ է։ Ու մենք էս մեր գետերը ասենք սիրուն խազելով դռներին վերում ենք ու կայնացնում ենք էսի ոնց որ կլինի մեր անձնական ավտոյի տեղը ես առաջարկում եմ այստեղ որ մեր վարպետը 1-1 ընթացքում լվանա չի ասում մեր վարպետը ար բայց ասում լավ աշխատում նայեք այսքան ավտոկա ու բոլոր ավտոները մաքուր են ինքեր համար սա կայնած ռախիա ինձ գյադու դեմքը տրամպին ինչ ասում չի ասում ունքերը որ ասենք գծով է գալի դի հայավարիա մի քիչ բայց լավ ոչմ անցանք այդ բա տակ հաջորդը ինչ ենք անում հա մենք հիմա էս առաջարկում ենք քանի որ սկսել ենք էս մեր փոփոխությունների գործընթացը հələ եկեք մի հատ տենանք ու մի հատ հասկանանք Եսի մյաթը մի քանդենք ու տենք լետ որ մի դուր լուսամուտնա որ մենք դնում ենք աղբյուր ջան լտենք ճիշտ են գրել թե չէ կոմենտերում որ մենք դնում ենք ու ինքը ավտոմատ բացվում հիմա օրինակ ես ուզում այդպես թե գտնեմ 5 hours later Արա հայելի այ աղբյուր լստենլա արա ի՞նչ բոմբա անգեր ես այ աղբյուր ես այդ մեր ուզածը ժողում ես էսի բեսամ թարմար մոմենտա մերսի ով որ այս կոմենտը գրել էր անկեղծ շատ հաճիլա դա քանի որ մենք էս բյուկը վաճառում ենք եկեք չանենք դուրս հա ինձ մենք ցտել ես կարող ես բյուկը թողնել ինչ-որ ինչ-որ մարջնենք որ վարձեն վաճառենք իրան դա այդ դեպքում մենք հիմա եկեք ես տենս այն որ քիչ սիրուն երևա մտնենք մյա տալի պլանշետի ռեժիմ ես մի դուրը քանդում ենք ես դնում ենք մեր ես նույն ակուրատն սիրուն լուսամուտը մութանգ ավելի իմիջալոց դա էսա չէ էսա չեմ սխալվում հա ու մի հատ մենք պրինցիպի կարանք եմի կոմից ենք բայց իրականում չի գնա մենք կոմից հա հաճա արժի քիչ արժի որ այ աղբեր քելեք մյա տենք կոմից ենք դակ առաջի չէ երկրորդ արա դես սխալ լուսամուտ դրեցի ես 1 ես 2 սյո Ու մի հատ մի ակուրատն եթե մենք տուն աղբյուր ջան քնում ենք, պրինցիպիալը մենք դաժե գալուս, արդեն տենից գալուս, մենք կարող ենք մի հատ մտնենք ավտոբազար կամ, չգիտեմ, վաղը ինչ աուկցիոնա, ավտոբազարը ինչ, արդեն մի հատ զրետ ավտո արդենք, մի հատ երկու հատ, որը որ մեզ պետք է, որովհետև մեզ այս պայուսամբ արդեն պետքա փողաշխտել, որովհետև մենք ահա որ շատ, միայն տիպի շատ, մինուս գնացինք այնտեղ, որ մենք հիմա մարշկով ենք տունեթում ճոգում, եք աղբյուր, դաժե բենզինի փող չկա։ Չէ, ուղղակի մարշկով ավելի արագ կլինի, որ մենք միանգամից 1000 ավտով հետ գնանք։ Տակ, ընդհանրապես 15 այսօրվա դրությամբ 19000 դոլար փողես ամեն ինչի վրա, լուսամուտը ռեմոնտա բանա, նորմալ է պրինցիպի։ Քանի մենք գնում ենք հայ ջան դուք մի հատ էլի կխնդրեմ ինչ ենք բաժանորդեք ալիքին լայք հետնեք իմ ջոլսը սուրկակրաս ավտո բազարը բացա մենք հիմա դուրը փակում ենք արա մենք սա դաժե BMW ունենք ճիշտ ավստեմ մշտական սիրուն գեղեցիկ բայց մենք եկեք արագի մեջ ավտոմոբիլներ ռենեք ավտոբուսով եթանք ու դենք հենց այսօր ինչ ավտո ենք առնում շուտվանից իմ ջոլս ավտո բազարից դաժե շատ շուտվանից ավտո չենք առը տակ աուդին սիրուն է իրականում տեսքը բայց ինքը էժանա մուստանգը տեսքը սիրուն բայց ինքը էժանա օպա օպա արա մենք դաժե սենս ասեմ ես իրեք ավտել հիմա ուզում եմ առնեմ Lamborghini Porsche ու աուդին բայց Ես դաժե մենակ աուզի փողը կարողա չունենամ, որովհետև աուզին ահավոր թանկ է։ Հələ քելեք նայենք։ Խաչը ասում լավ խփածա, նայեք, համ կողի հետևի դուրն է խփածա, համ հեջդեվա։ 588000 գրող ատանեմ, մենք երբ ենք փողի խնդրեմ ունեցել ու հիմա ունենք։ Լավ, լեկեք փորձենք, ասենք թե 400, չգիտեմ, 50 քուրիկ ջան, էլի որ ասենք 10 ժամ նա մեր տյունինգի համար, հա, եթե դժվար չէ, էլի։ Կարանք այդքանով վեկալենք։ Չէ, չէ, չի տա։ Արա գրող ատանի ժողում եք, այն տիպի վիճակը, որ մենք հիմա փող չունենք։ Չի ասես որ իմ ավտոները ծախեմ այդ փողը կլինի, բայց լավ։ Էլի քելը Porsche փորձենք արենք, Porsche-ը մի քիչ ավելի էժան է։ Տատի ջան, ինչքան ես ասում, 162000, լավ է։ Արա մի բայց է Porsche 162-ս, բայց Lamborghini-ն ինչքան էլ է դեպքում, կարող միանգամից Lamborghini-ն առնենք, որ ավելի շատ փող աշխատենք։ Արա 586 գժվել է, սարա, այ աղբյուր, ինչ գներ, արա։ Դե լավ, մենք Porsche-ն կուրեմն արդեն ինչ ասեմ, այ աղբյուր, հələ որ։ Տակ ցույց տալի որ բավական խփած չի, բայց քիչ է գրած, թե Atlantian-ն ո
Հələ քեզ էքսպերտիզ անեն։ Դա անգամ էս խաղում է ակնոցները, որ էս ցեմուշկա չրթողին դա, ծախողին դա, ես չրթող եմ ասում։ Так, X 4 B։ Ստուգում ենք ավտոն ինչ վիճակում է։ Տեսքը վատը չի, տեսքը դա չերմա խփաստ եղել չկա, բայց հələ քեզ նայենք։ Արա չէ, սա չոտկի է։ Այ չոտ փարիդկի, արա հավեսքան փոխտվես, ինքա յախբեր։ Օբա փոխվա ավտիկինը։ Տելա որտեցարի մի քիչ գին կսենք մեր ձևերով մի 140 քուրեկ ժան կտաս։ Լավ գինեմ ասում, ընդամենը 20000 էժան։ Սյո, իդեալական, մեր բանդի փողը անեցինք։ Ու մի անգամ էս սարշակում էս Porsche-ն վեկալ ենք 100 էժան։ Աշյաս քրեք լավ, քանի որ ասած մենք մի քիչ փող ունենք։ Չելեք էս Audi-ն թե Mustang-ը։ Լավ եկեք զուտ տեսքի համար, եկեք Audi-ն առնենք։ Ախպեր, որտեվ էս Audi-ից մենք եթե չեմ սխալվում, մի անգամ ենք ընդամենը առը։ Ճիշտ ենք էժանը 28000, ոչինչ, լավ։ Էս անգամ մի էժան ավտո առնենք, քուլ կան 20000-ով կտաս 8000 գինենք ցում ռիսկի ժողում, էս ասենք էտի 28000-ը նոց ավտի համար 8000 էտի բեսամ շատա։ Հա, տեսինք էլ ասում։ Լավ, 25000, հա։ 25000 նորմալ է։ Շո, իդեալական։ Audi-ն եկեք մի անգամ ծուարկենք մեր արեստավորների մոտ, իսկ մենք Porsche-ով եթանք օֆիս։ Դուք էլ այժմ մոռացեք անպայման կոմենտներում հենց հիմա չգրեք ձեր ծիածամոնները, որտեվ նայեք ասենք մեկ ինչ գազան ու սիրուն ավտոներ են կարդում, որ այս ավտոների վրա արդեն դնենք ձեր համոնները։ Միշտ Porsche-ը արդեն турբոն կա, բայց ազոտ չկա։ Ազոտը մենք ենք կարալը հերվեսնեք մեր օֆիսը, ասենք ինչ գազան տեսք ունի գրողը տանի։ Ասենք բեսամբ լավ տեսք ունի, իսկ մի այլ տիպի դուր գալիս թարմացում, որ ասենք մեծ ու սիրուն թարմացում են արել։ Իսկ ինչու վերաբերվում էր այժմ գազի ու բարի թարմացումին, այդ ընկել են շուտով լնելու, ուղղակի իրանք էլ արդեն այլ են, հիմա տեստավորման մեջ են, ասես շուտով արդեն հաջորդ թարմացումներ մեջ, եւս մեծ ու սիրուն թարմացումներ են լինելու խայի մեջ, հաջորդ թարմացումներ մեջ թարմացումներ են լինելու, ովշեմ հասկացակ ախպեր ջան։ Так, Audi-ն տալցենք սարկելու, Porsche-ի պրոբլեմ կա, Porsche-ը իզ լրիվ իզալականա, դա ամոր քանի Audi-ն սարկում են, մենք Porsche-ը միանգամից տանում ենք ախպեր ջան, դունի գնալու ու այս ավտո մենք պետք է արդեն վաճառենք, վաճառենք էսի վաճառքի ավտոյա։ Այս փայտուսը մենք ունենք 278000 դոլար փող, բայց ունենք բավականին հաճելի մեքենաներ, որոնք մենք որ վաճառենք, մոտավոր 2 միլիոն դոլար պետք է որ աշխատենք ինստավում։ Так, գույնը Porsche-ը եկեք, չէ, սի մի ամիտ ներկեսի եկեք, մի քիչ այսպես հաճելի այդ գույնանենք, օրինակի համար, ախպեր ջան, electric blue, հա, ասենք այսպես մետալիկ ենք սարքում, որ ավելի հաճելի երևա գույնը, ու ասենք թե այսպես մի բան։ Ահա, principi կապույտը դե Porsche-ին բեսամ սազում եմ, դուրս գալիս է։ Թող այսպես լինի։ Էսի մեր GT-ը գույնը համարյաթը։ Դառնանք այսպես սինուն տյունինգել ենք անում, ախպեր ջան, համաները գրում ենք, դնում ենք վրան, ու կսենք մի անգամի սալոն են ստենդի վրա փրացող, որտեվ այսպես կոնկրետ ստենդի ավտո է։ Так, գոնոշի կոմպլեքտ դրեսինգ, տրեքշն կադրու ազոտ մազու դնում ենք, պատվեսքն միանշանակ ամբողջովին իջացնում ենք։ Ֆարերը, principi ձերջ ենք տալիս բրոսից, համաները նայեմ կովա կոմենտ գրի անցած սերիայի տակ։ Արտուշը գելա, առաջինն կդնես համաները ապե։ Արտուշ ջան, ապե տակ, ապե ախպերս, այ դենք ապե, քանի որ առաջինն ես, վիդեոն ենք ամնա սկզբից նայելես, ապե ու արի դենք principi Rod Island ախպեր ջան։ Так, բանտաժները միանշանակ փոխվում, որտեվ իրավ շատ տականք բանտաժները դրած, որ իրան չի սազում, արա principi էսի վատը չի իրականում, քելեք էսի դենք, էսի Porsche-ը լսած բանտաժ չեն գրել, եթե չեմ սխալվում։ Սազում է, իրոք սազում է։ Ու հիմա այս ավտո մենք վերում ենք սիրուն, այսենց սպոյլերը քթողի, որ մտենք ներս, արա սպոյլերը, ասոր իշավոտնու կլինի արա ավտոյի հետ վրա, ասենք կարան դասենք տատիները հելեն, ասենք էս սպոյլերը վրա նստեն ու սեմուշկած լախնջողում, ասենք այնքան մեծ ու հարմար է principi գրողը տանի, կամ ասենք բամբասեն։ Լավ, ովշեմ, տատիներին հանգիստ թողենք, ավտոն բերենք սկայնացենք, հիմա մեր ախպեր արդեն միանգամից եկավ սկսում ավտոն լմանալ, իսկ մենք գնացինք, այն դեն չէ՞, Audi հետևից։ Так, բերենք Audi-ն էլ արդեն կայնացենք, հայ ջան, ու սկսենք արդեն մեր ավտո վաճառքը, որտեվ հայ այուն ավտոսը վաճառք է ապրում, բայց մենք էս մի քանի սիրել կոնկրետ ոնց որ բան խան, կարա Minecraft խան կամ Rust գրողը տանի։ Ավտոյա որ, է, ավտոյա ասում, տունավ օֆիսը որ սարկում ենք։ Այս Audi-ն եմ ծիրոք շատ հաճելի տեսք ունի, չգիտեմ, տեսքը շատ ցինո, այս չգիտեմ, քիչ ասած էժան էս ավտոն ծե, բայց լավ։ Так, գույնը, ես ինձ մի քիչ քուրիկական ավտո, հա, եկեք իրան քուրիկական գույն տանք, ես առաջարկում եմ, ասենք թե ռոզովի, չէ, բաս ռոզովի ու իհարկե մետալիկ, որ ինքը մաքսիմալ փայլի։ Ձենը լավ է չէ principi, սալոնը ինչ վիճակում է։ Չէ, հա, հաճույք է։ Գազանը սալոնը, ները քես ավտոսը էժան է յախբեր։ Դեք էս ավտոյի գինը կարելի է ամենակիչը մի ասենք 150-140 հազարի կարգի ժողովը, ասինքն քիչ է 28000, ես դա չեմ հասկանում։ Так, գոնեշի կոմպլեքտը թողում ենք, դրիս կոմպլեքտը մենք կարանք ակտիվացնենք թորնի։ Ես պետ ազոտը դնում ենք, պատվեսքն արդեն ինչ սրտը շատ լավ է, սա բանտաժներն է կփոխենք, ֆարերը principi սրա կարանք սարկենք սա սիրուն ռոզովի, էլի։ Համանդրի ովա կոմենտ գեր նայեմ ենք։ Արտուր գելա, երժան համանդրի կդնես 11PL011։ Արտուր ջան, պրոբլեմ չկա ախպերս, 11PL011։ Ուայդ դենք Կալիֆոռնիա։ Սոցկի ռոզվի ավտոյն Կալիֆոռնիա սասվա ու բանտաժները։ Լեքերեք մետեսի նայենք, առասի վատը չի իրականում, բայց լեքերեք մերը 7 նայենք, սենց։ Ու չէ, սոցկի սերբիսին ավելի հաճելի էր։ Օրա, բայց էսի վավշե բոմբ, այսին Ferrari-ի բանտաժներն են, բայց քելեք դնենք ապեմ, թե սա կսազում այս ավտոյին։ Սյո, հիմա մեր Արտուր ախպեր ավտոյն դառնում ենք սիրուն, կայնաստում ենք։ Ա որդ է։ Հա, Dodge-ը հետ կողք այնց։ Իջալական տեղը կա։ Ա բայց դա արդեն էլ խնդիր է։ Հիմա դու մենք դա մարդ ինչ ենք անում, ախպեր ջան, որ ավտոնեն չխփենք, չխազենք, գալիս ենք մեր նոր գարաժով, ախպեր, սիրուն, նա չես գարաժը, բայց ամ մոմենտա։ Ու սենց ակուրատնի դռները բացվում է, ու մենք մտնում ենք ներս, ավտոն բերում ենք այսպես սիրուն, կայնացնում ենք այստեղ, որ վաճառենք։
իզալական ինչ թվում է իզալական արա մեր մոտ ավշի երկրորդ հարկում մենք վիճակ այս մտակի նայեմ էլի լա հա մեր մոտ սուպրանա ֆրում մեր մոտ ֆրումա մազդան գետերը ու երկու հատ ավտոկա որոնք մենք վաճառելու ենք ճիշտ է լեգենդար ավտոներ են բարի հիմա ինչ ենք անում տակ մեկ էլ եկեք նայենք թե մեր պլանշետում ինչ նկարներ կան վաբշե հա մեր պլանշետում կայլասել ոչ մի նկարը չկա ասենք հին նկարներն են ու սկսեցինք նկարանումները պրինցիպի մի հատ գետերը ասենք մեր սիրուն ասենք զի հետ էլի բայց նցայինք որ զիները վա հա երևի ֆոնի վրա պրինցիպի ասենք աղբեր ջան Հետույքը ամենա պուպուշն է գետերը կարանք սենց է պայինք։ Մի հատեսյան նեկ անենք անում։ Մազդան էսի վաճարքի մազդան է, չէ մի ռոբ է, մերը որն էր արավի գրողը տանի։ Հա չէ, էսի մեն էր այ աղբեր, վաճարքինը ռետ պեպերնա։ Մի հատեսի այ սենց դիմացից, սացելի ձի հետ սիրուն, շատ լավա։ Տակ ցեկլասը, ցեկլասը նույնպես պետք է վաճարենք, էլի մի հատ սենց ձյուկի հետ, պրինցիպի ձին ավել շատ այրվում կան ցեկլասը, բայց է պալվում էր ավոր ցեկլասը, սուպր է։ Պրինցիպը սեփականը, ճիշտ է, սրան ձերջենք տալի, հաջորդը աուզին, Աղբեր ջան, ցտելես ան նկարեցինք, ցիտիկը ելավ։ Տակ Porsche, Porsche նույնպես ապեն նկարում ենք սիրուն։ Ferrari-ն մեր անձնականն է, Buick-ը, Buick-ը նույնպես ուարկում ենք արդեն։ Իա գեղեցիկ տիրոջը, ինչ որ մեկը ոնց էլի մենք գենգստը կարն էլի, դաժե ասենք էս համոների խաթը արժուս ավտոն առնել։ Ու մեքս էլ ինչ ավտոն ենք վաճառելու, ոչ էլ ոչ մի, ճիշտ է։ Porsche էսի մեր անձնականն է, Dodge Mosh սա մեր անձնականն է, մենք էս պետությամբ էլ ուշ ավտո չունենք։ Ու հիմա առաջի անգամ ուշադրություն մենք մտնում ենք էսի ֆորմա։ Մենք մտնում ենք մեր լեգենդար օֆիս, աղբեր ջան, պա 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 պա։ Նստում ենք մեր կոմպի դեմը ու արդեն սկսում ենք մեր ավտոները քսել սայր։ Տակ, նիե օֆիսը, այս արդեն ցե գնա որ օֆիսում, չէ՞ լավ է։ Տակ, հիմա արա մեր մեր գետերը վաբշե ո՞րն է ժողովուրդ։ Մենք եկեք էլի հասկանանք։ Մերը բայցի պետքա լինի առաջինը, ճիշտ է, ըստ լոգիկայի։ Տակ, ցե կան լիսան գետեր ու կա, հա, էսա, պետք է սա ավելի քիչ է քշած, այսինքն մերը էսա նախդնելու։ Գնացինք, նկարակցում ենք։ Մենք այդ ավտոն առնենք 650,000-ով, գրողը տանի, մենք այդ ավտոն կանցնենք 905,000-ով։ Ու 210,000 210,000 չէ լավ, 200,000 նախ փլուս կտանք, բայց է սպասվում որ ավելի շատ կտանք, բայց է բալբումը 900,000 աղբեր ջան, մենք կարկրած արդեն փող պետքա որ մենք լավ ավտոն առնենք, էսի գնաց։ Հաջորդը, Buick-ը, Buick ջան, արի աղբերս, էսի Buick-ի նկարը 77-ով առնենք, դենք էժան ավտո 111-ով կարանք ծախենք 110 եկեք դենք որ ավելի հեշտ ծախենք, էսի գնաց։ Տակ Ferrari XX-ին իհարկե զերջանք տալի, Mazda RX-7-ը։ Տակ, էսի կապույտ գույնն է, մենք պետքա վաճառենք, չէ, կապույտը միով է, դա մեր սեփականներ, ճիշտ է, հա, մենք պետքա վաճառենք ֆիոլետովին, ֆիոլետով ջնարաս, դες նորտը ասում գույները ցույց տալը դա շատ լավ է։ 525,000 այս ավտո առել ենք 718-ով կարող ծախենք, ուրիշին համարյա 200,000-ի կարգիսել ենք փոխաշխնում։ Լավ է։ Так, Nissan GT-ը իրոք էս արդեն մեր սեփականն է, Mercedes Coupe-ն, աղբեր ջան, Mercedes։ Արի, 71-ով առել ենք, արա իմիջորս լավ ենք արել, 128-ով կարող վաճառենք։ Հաճելի է, ո՞տեվս ավտոյի գները հիմնականում 90-ից 100-ի կարգի է, ճիշտ է, մենք մի դաշեն նայժանել ենք ծախում իմիջելոս սպոնսոր։ Բայց լավ, ասենք թե Так, Dodge Viper-ը բարձր ձերջեն գալի, Porsche 935, էսի կապույտն է, էսի մեր սորվա վաճարքինն է, արի Porsche-ի ջան։ 140-ով առել ենք, հենց որ 280, օր 281 շատ լավ է, այո, բայց մենք 142 փող ենք աշխատում ջոգում, ասենք էլ, դա իզալական է իրականում, դա բեզամ դիզալական է։ Так, ու Audi TT-ը իհարկե մեր ամենաժան ավտոն է սպայուսան, բայց ես կասի ամենասիրուններից մեկը պրինցիպի գերմանական ավտոներից 25-ով առել ենք, 55-ով կարող ծախենք, լավ է։ Հավատա լավ է աղբեր ջան։ Так, եթե չեմ սխալվում, մենք բոլոր ավտոները, որոնք որ պետքա վաճառենք, դրես են, ճիշտ է։ Արա մի ռոպե, Mazda-ն։ Mazda-ն ադրել եմ, չոտկի է, BMW-ն էլի մերն է, վсё։ Մնացած ամբողջը մեն են։ Ու հիմա սպասենք, էլ տենք բաշի կլենտերը ոնց են գալի մեր օֆիս օրինակ ելնում երկրորդ տարի։ Ինձ այդ բանը բեսամ տետարքիրա։ Հիմի կոմպի դեմից հելնում ենք ու սպասենք հայաջոն կլենտերին դեզ եք խնդրեմ հատ հենց հիմա այս լեգենդար պային, որ մեկը առաջան կամ դիկլենտ ունենք մեր կլենտ ընդունենք մեր նոր օֆիսում, նա դեք խնդրեմ հենց հիմա իշտեք լայքերը անպայման դրեք, եկեք քլե փորձենք հայաջոն այս վիդեոյի տակ հասնենք 1000 կամ 1500 լայք, եթե 1500 լայքի հասնենք, իմացեք հաջորդ օրը արդեն նորվեգիան դուրս ընկա։ Էդի բեսամ հաճելի կլինի, մի հատ եկեք փորձենք լայքերով մետ ուղղակի բոմբենք այս վիդեոյի տակ։ Հələ Всё, мисс Юэсэс կանացում եմ մութնկավ հայաճան, մենք իմ անցկանենք որ արագ լույսը բացվի։ Всё, ես արագ տուն գնացի տուն եկա այժմ որ սպայ դուք էլ չտեսաք։ Հիմա մենք նոր մեր օֆիսում սպասում ենք մեր նոր կլիենտերին, իսկ միջև այդ մենք մտնենք մի հատ պլանշետը։ Ունայում ենք թե մենք ինչքան փող պիտանք բանկին, որտեվ ինձ մի բան հուշում է ախպեր, որ մենք էս մեր օֆիս սարքելցուտը մենք վաբշե բանկին փող չենք տվել ու էսը թվեր ալնելու։ Ա չորը։ Ընդամենը 20,000 է ախպեր, շատ լավ է։ Գտածա դա ես կասեի։ Այ հլուր են այդ ավտոները, հա, այսա, ես չոտկի գրում այ ախպեր։ Car for sale, սա իդեալականն ասեմ իր GTR-նա, ու մի հատ եկեք դրսից նորից նայեք մեր օֆիսին ինչ տեսք ունի։ Վերևը լեգենդար GTR-նա ու Mazda RX-7-ը, արա պրինցիպը ես հիմա պետքա Supra-ն, հեսա որ մենք ես GTR-ը վաճառենք, մենք պետքա Supra-ն բերենք
Կայնացնենք այդ գետերի տեղը։ Մինչև մենք մի հատ ուրիշ գետեր կճարենք կամ թեկուզ Mazda, արա երեքանում ես մի ուզում միացել գետեր ճարեմ աուկցիոնից, որ մեր ավտոսալոնում միշտ մի հատ գետեր կայնացնեն։ Ճիշտ, այս մեկը համարյա միշտ ստիալնելու, եթե մենք ստենք, բարդայինք ստիալնելու։ Բայց ես ուզում եմ որ շատ քի որ մի հատ գետերը ասենք էլի ստենդի վրա սիրուն ֆարա, լինեք ասենք ես սիրուն է դամնին չերևում։ Լավ, օքեյ։ Արա սխի գրում ես Զաքրի չջոգեցի։ Ա, ջոգիրա իախբեր, դաժե ստեսի մենք մի սխմենք, արա լավ է։ Ես ուզում եմ իախբեր կլենչ, կոժեպտի լիքը կլեն գալիս քան ավտոենք վաճառում, հենա եկան մարտիկ։ Հիանալիա, եկեք, եկեք, էստի ամեսեք։ Հիմա նայում ենք թե ով որ ավտի վրա էթում։ Մենք իմ արդեն մի հատ էլ աշխատող պետք է իախբեր, որ մենք առաջարկում օրինակ վաճառենք, ինքը երկրորդ թարգում գրողը տանի, թե չէ՞ կարող չհասնենք էլ։ Հիմա իրանք եթե նեւի աշճանի ուղությամբ, էսի գալիսա մազը, աուդի վրա մազը եմ ասում։ Արի, քանի դե հելմետ մենք էսի կասնենք։ Օպա, ստե Porsche վրա լավ կլենք կա։ Դաժե երկու հատ կլենտ կա։ Քուրիկ ջան ասա, 281000 քուրիկ ջան ստենդի վրա լեգենդար ավտո էլ մի հատ ասենք մեր ավտոսալոնի մի հատ տեսքը ոչ ոք ասենք խաղ պանյատ ու մի հատ նորից։ Հիմա դու մի հատ քուրիկ ջան նայ ոդուս ես ավտոն առնում ու պրինցիպի դու լավ աշխիս տեսել ես ոդուս ես առնում, դա մը լավ գնես առաջարկում 285։ Եկեք առաջարկենք 270, լավ հələ։ Հա 270-ով ու մի հատ էլ ասենք քեզ բաչիկ։ Իզալական։ Porsche գնաս ռեսկի, այս պայմանությամբ ունենք արդեն 506000, տակ։ Ու 55000, բրատ, Էժան գնա Սիրուն ավտոյա, կագրաս Վոլերով, մի քիչ քուրիկական տղա ես, հա, Մերդեն Պրիչովսկիդ, 45000 վաճի, հլարի 50 առաջարկենք, պետքա որ համաձայնվի։ Շո, իզալական։ Տակ, Բյուիկին ուզող հլ որ չկա, եկեք հելենք վերև, տենք վերև ինչա կատարվում։ Արա GTR-ն ես ուզում, մենք գերա, ես քեզ ցած ասեմ, բայց դու գիտես ինչ ավտոյա։ Դու գիտես ասենք այդ ավտոն ովա քշել, ասենք ինչ նպատակներ ովա քշել, Ջայլ ջան, որ ասենք եկել ես ուզում ես առնել ասենք Ուզբեկի այասկով։ Դու գիտես էսի վավշե ասենք այս ավտոն մենք ուդուց ենք բերել, ինչ նպատակներով, ինչ գոնկեք կկրել։ Արա 634000 ախբերս։ Գնային Բյուիկը եկել 634000, դաժե չեմ էլ եթե ուզում բազարան եմ ես երեխու։ Ասեմ եթե մենք Mazda ունենք, այ ախբեր, քուրիկ ջան, արի, Mazda ես ուզում, պրոբլեմ չկա, 718000 դոլար փոխտու, արա լավ է, գրող տանի 703000, լիցի բեսամ լավ գինա առաջարկում, 710 որ օտենց է, այժմ 717 կարա, ասենք ես մենք էլի ալբոմ կավազավեր, սյո, ազան է գնաց, ու մեզ մնաց ախբեր ջան, աճորենք Nissan GT-ը ու Buick-ը, ա Buick-ի վրա ուժ երկու հատ կլենտ ունենք, հա չէ, այս մեկը, ա չէ երկու հատ, իսկ կան ձեն մեկին չի տեսա, տակ աս ախբես, 710000 ընդամենը, էլ էլ չեմ ասում, ում ավտոնա, ինչ ավտոյ ախբերս, հեղ լավ գնես ասում, հնարի քեզ առաջարկենք 100000, 81-ը քիչ է, էլի, նույն իրոք քիչ է, դու չես ուզում 100000 տաս, դա որ մենք կվաճառենք ես մեր կիսաբեղավոր պերսոնաժին, ասա ապեր 91-ըս արդեն մի քիչ adekvat գինես ասում 100000 ախբերս սիրուն կլորիկ թիվեմ ասում կլորիկ գումար հա իզալական 100000-ով էսը վաճառացիք օրես քան մարդ հելմա GTR-ի մոտ այ ախբեր օրես քան մարդ հելմա GTR-ի մոտ լինգ էսա GTR-ի համար կոնկրետ դանակ աֆրալու արա հա չես մտած C-class ունենք արա C-class-ի մասին մոռացել եք քուրիկ ջան կագրած ռոզվի ֆիալետվիա կարատեն զերանգնով C-class-ա կոնկրետ քո համար հատուկ լավ է գինես ասում արի քեզ առաջարկենք 115000 ախբերս որ դու ես ու գնա իզալական տակ մի նայեմ օրես լստնեք օրես ի՞նչ կամ մարտակալի GTR-ը այսքան աշկես լսեցին ու համար էս գետերը գրողը տանի իրոք լսեցին էս գետերը աշկես ու համարը ատիջան ասա իշքամես ուզում 900000 եմ ասում արա բայց լինեք ավտոն խփած է արա արա իմ ավտոն խփած է բայց ես հատ 872000-ով ուզում առնի գրողը տանի այս լավ պրինցիպի եկեք եկեք անկեղծ լինեք մեկ այս ծատին ախպե ջան էս լսենք դեմքի գույնը նայել ասենք թևերի գույնը ուժը սևացել անկեր մեկ այս օրեքուսա պալմում ինք է դաշը փփած բայրը չի ջոգի ասենք ինչքան պետք ենք քշի դու արդեն կտակի այդ իր երախուն երախնը արդեն կսարկես ավտոն Սյո, մենք այս պայմանությամբ ունենք արդեն 2.371.000 փող, ունենք սեփական կոլեկցիայով Mazda RX-7, ունենք Supra ախպեր ջան, ակ էլ ինչ ունենք։ Ունենք Dodge Viper իհարկե, ունենք Porsche, ունենք Lamborghini, ունենք Ferrari, ունենք եւս մեկ ունիկալ ու ամենաթանկեսխայմեշի ավտոն Ferrari-ն Pizza համաներով։ Տակ, հիմա ես ինչը մարչարկում։ Դուք կոմենտերում գրում եք, թե հաջորդ մեքենաները մենք ինչ համաներ ենք հաջորդ մեքենաների վրա։ Մենք հենց հիմա էթում ենք այս ավտոյի համաները։ Փոխում ենք արագ, Ղազանից սարկում ենք Արմենիա, որտեղ մեր 5 գետերի համաները Արմենիա էր, Արմենիան Պալումում մենք պետքա այդ համաներով ավտո ունենանք։ Իմ ժողովուրդ դուք դաժե կարա կոմենտերում գրեք, թե մենք այս ավտոն ինչ գույն ներկենք կամ թողենք այս գույնը, ասենք սիրուն հայլուն սերեբրիստի կամ մի քիչ ավելի յարքի գույն դնենք, որը որ ասենք այդ մեր 5 գետերը, օրինակ կապույտ կամ չգիտեմ կարմիր կամ եւալին ոչ։ Էսրան այժմ եկեք այսքանով ավարտենք, խնդրեմ հատ հենց հիմա իշնեք անպայման լայք հեդնեք, եկեք փորձենք էսրան հասնենք 1500 լայքի այժմ, եթե դժվար չի։ Անպայման այժմ բաժորդ եկեք ալեքին տարածեք այս վիդեոն ձեր ընկերների մեջ, ասենք արդեն կանդում ենք այժմ շատ շուտով լավ եղեք։